ՍիվիլՆեթի հարգելի հետևորդներ, այս պահին մենք գտնվում ենք Գորիսի թիվ 34.03 ընտրատեղամասում, նշեմ, որ վերջին տվյալների համաձայն այստեղ արդեն ընտրել է մոտ 650 ընտրող, այժմ ես կզրուցեմ հանձնաժողովի նախագահ Սոնա Հարությունյանի հետ, հատկապես այս ընտրատեղամասի հետ կապված էին լուրեր տարածվում, թե զինվորականների շրջանում եղել են ուղղորդումներ, եղել են բաց քվեարկության դեպքեր, բարև ձեզ, տիկին Հարությունյան, կխնդրեի հենց վերջին նշածից մասին հա մեկնաբանություն տակ, ինչի մասն է խոսքը, ինչ է տեղի ունեցել։ Ամեն ինչ խաղաղ եւ հանդարտ է ընթանում։ Ոչ մի աղմուկ, ոչ մի բարձր ձայն, ոչ մի աչառու վերաբերմունք ինչ-որ մեկի կողմից չի եղել բացառված է նման դեպք։ Կոնկրետ ինքս եւ ոչ մեկս ականջալուր չենք եղել գոնե ձայնի փոքրինչ բարձրացման։ Թե դրսում ինչ-որ ուղղորդում է լինում, թե ուղղորդումը մեկ ամիս առաջ է եղել, թե 3 օր առաջ, դա մեր իրավասության սահմաններից դուրս է։ Մենք կոչված ենք միայն ապահովելու կոնկրետ տեղամասի ներսում եղած օրինականությունը։ Ամեն ինչ արվում է օրենքի սահմաններում, ոչ մի խախտում առ այս պահը չի եղել։ Անկախ դիտորդները կամ վստահված անձին նման խնդրով ձեզ դիմել են։ Նման խնդրով դիտորդը ասում է ուղղորդված գալիս են, թե որտեղ են ուղղորդվում, երբ, ինչպես, ինչու, դիտորդն էլ չկարող պատասխանել։ Եվ դիտորդի ենթադրությունն է ուղղակի, կարող եք դուք դիտորդին էլ ասել, տեղամասում, եթե ինչ-որ բան ուղղորդում եղել է, նկատվել է, թող հիմա իմ կողքին հենց վկայություն տամ։ Դուք վստահված անձենք Հայաստան դաշինքից։ Հետո ես միասին վստահված անձենք ներկայացուցիչները, ովքեր որ տեսել են, նկատել են, որ ուղղորդված մտնում են զորքը, պորուստը դրսից։ Մենք ամեն անգամ մենք շեշտում ենք, որ դրսից ներսի հետ կապված ոչ մի խնդիր չկա։ Իսկ ինչ փաստեր կամ վկայություններ ունեք, ինչ որ բան տեսել եք, լսել եք, ո՞նց եք։ Տեսել, լսել է, որ մենք չնկատենք, այդքան չենք բարձրաձայնել, մենք նկատել ենք եւ 3 դիտորդով ասեցիք, մենք հասկանանք, ճիշտ ենք նկատել թե չէ։ Երկրորդ անգամ որ արդեն տեսանք, որ չէ, պարզապես երեխեքը անգիտակցաբար պատրաստված գալիս են ընտրատեղիկը, միանգամից քաշում, հանում, դնում են, սպասում են, որ պետք է այդան գցեն։ Մենք հասկացանք, որ դրսից նման տեսքով գալիս են։ Եվ այդ մեր առած զրույցից հետո նորից կրկին բարձրացավ զրույցներ, որը որ ներսում ա եղել։ Ներսում ընդհանրապես ոչ մի բան չի եղել։ Ուղղությունն ու ներսի վրա ոչ թե կեն, դրսից ա եկել։ Թե դա երեկ ա եղել, թե մի ամիս առաջ ա եղել, ոնց շեշտեցին, թե հիմիկվա դրությամբ դրսում մարդ կա, որ այդքան անում ա, մենք չգիտենք։ Բայց դուք բացառում եք, որ զինվորները կամ զինվորականները գուցե հենց այդ կարծիքով գալիս են, առանց ուղղորդ։ Բացառում եք, գիտեք ոնց, եթե գոնի զինվորականներից որևէ մեկին մենք տեսնենք, որ գոնի նույն տեմպով չի շարժվում, ոնց որ մնացածը, մի գուցե ասենք, տենց է։